Վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ռեժիմի հարցերով, ինչ գերատեսչական հանձնաժողով ստեղծելու մասին։ Այն ղեկավարում է վարչապետի աշխատակազմի ղեկավար Արմեն Սարգսյանը։ Նախագահ Արամ Սարգսյանը այսօր հանդիպել է Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի եւ կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Արտակ Զեյնալյանի հետ։ Քննարկվել են երկրում ստեղծված իրավիճակը, այն հանդուցալուծելու եւ ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու ուղիները։ Մաքի մարդու իրավունքների խորհրդի մարտի 19-ին նիստում հերարցակվել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հատուկ ձևաչափով տեսահուղեց այն մասին, որ սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների պատերազմի ընթացքում ադրբեջանական զինված ուժերն իրականացրել են էթնիկ զտումների եւ ցեղասպանության քաղաքականություն, տեղեկացնում են պաշտպանի աշխատակազմից։ Պաշտպան Արամ Վարդևանյանը տեղեկացնում է, որ դատարանի որոշմամբ վերացվել է ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը։ Օխվարչապետ Մհեր Գրիգորյանի նախագահությամբ այսօր կառավարությունում Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի միջոցառումները համակարգող հանձնաժողովի նիստի ընթացքում ծեկուցվել են տրանսպորտի հանքարդյունաբերության, շրջակա միջավայրի եւ ոստիկանության ոլորտներում ճանապարհային քարտեզով նախատեսված 2020-2021 թվականների միջոցառումների կարգավիճակն ու իրականացման ընթացքը։ Հայաստանում բացահայտվել է Telegram-ի միջոցով թմրանյութեր վաճառող խումբ, խմբի անդամները թաքցրել են թմրանյութի փաթեթները, ապա դրանց տեղերը Telegram-ով հայտնել ցանկացողներին, որոնք գումարը վճարել են տերմինալների միջոցով։ Մի խումբ անձանց մեղադրանքի առաջադրվել, նրանք կալանավորվել են։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վաղը կպատվաստվի COVID-19-ի դեմ, այս մասին հայտնում է Ինտերֆաքսը։ Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը չի հստակեցրել, թե որ պատվաստանյութով է Ռուսաստանի նախագահը պատվաստվելու, սակայն ընդգծել է, որ այն ռուսական արտադրության կլինի։